Այսօր ուզում ենք ձեզ ներկայացնենք Երևանի բժշկական կենտրոնի նոր emergency-ն, որը շուտով բացվելու է, որը տեղակայված է այլ մասնաշենքում։ Մենք այն մասնաշենքից տեղափոխվել ենք այս նոր մասնաշենքը, որտեղ եւ ձեզ ներկայացնելու ենք մեր աշխատակարգը, ինչպես ենք մենք հիվանդներին ընդունելու, մուտքը, ելքը, ավելի հարմարավետ պայմաններ։ Այստեղ մենք դիմավորելու ենք մեր ռացիենտներին, որը ազատ է, միանգամից մուտք ենք գործելու հիվանդանոցի հոսպիտալի մուտք, Երևանի բժշկական կենտրոնի ընդունարանի մուտք, որտեղից եւ կսկսենք մեր աշխատանքային ընթացակարգը։ Հիմա մտնենք առաջի սրահ։ Այստեղ լինելու են նյարդաբան, սրտաբան, թերապևտ, վիրաբույժ, բոլորը դիմավորելու են ռացիենտներին, ըստ համապատասխան գանգատների, ըստ համապատասխան հիվանդի վիճակի կողմնորոշվելու են, ինչ հետազոտություն է անհրաժեշտ, ինչ է անհրաժեշտ։ Գործիքային հետազոտությունը կազմակերպելու ենք տեղում մոնիտորները, որոնք բազմաֆունկցիոնալ են, ունեն ֆունկցիաներ ջերմաչափման, ճնշման մոնիտորինգի, սրտի պուլսի մոնիտորինգի։ Հիվանդները այստեղից ոչ միտեղ այլ բաժանմունքներ չեն տեղափոխվելու, ոչ հետազոտության նպատակով, ոչ հետագա ընթացակարգի, միայն այստեղից պացիենտը կամ տեղափոխվում է տուն ըստ ցուցումների, կամ տեղափոխվում է համապատասխան բաժանմունք ստացիոնար բուժման։ Իսկ այն պացիենտները, որ կարիք կունենան հետագա հսկողության 24 ժամյա եւ ավել, կունենք երկրորդ սրահ։ Ձեզ այստեղ կներկայացնենք պատգարակները, որոնք բազմաֆունկցիոնալ են։ Պացիենտները կարող են այս մահճակալներով տեղափոխվեն համապատասխան սրահներ գործիքային հետազոտությունների համար։ Նախկին ընդունարանում մենք սպասարկում էինք պացիենտներին համապատասխան բաժանմունքներում։ Գինեկոլոգիական սենյակը հագեցած է համապատասխան բոլոր անհրաժեշտ պարագաներով, տեսնում եք, լույսերով, պարագաներով, մերի վարայի լույսով, և համապատասխան այն ամեն ինչը, ինչ որ անհրաժեշտ է կանանց հետազոտելու և ախտորոշումը հստակ դնելու համար։ Այստեղ իրականացնելու ենք վիրակապական միջամտությունները, սուր դեպքերի համար է հիմնականում նախատեսված։ Ուզում եմ ձեզ ներկայացնել դիագնոստիկ կենտրոնը փոքրիկ։ Իրականացվելու է համակարգչային տոմոգրաֆիկ հետազոտությունը, սա մեր ռենտգեն ապարատն է, և պացիենտները սպասարկվելու են տեղում այս սրահներում։ Եթե հիվանդների մոտ հայտնաբերվել է սուր իշեմիկ կաթված, մենք տվյալ հիվանդներին այս վերելակով, այս կարճ ճանապարհով բարձրացնում ենք երկրորդ հարկ, որտեղ տեղակայված է սուր իշեմիկ կաթվածի բաժանմունքը, և այնտեղ գտնվում են բժիշկները, որոնք իրականացնում են տրոմբեկտոմիա, տրոմբոլիզիս։ Եթե պացիենտի մոտ ախտորոշվել է սրտամկանի սուր ինֆարկտ, տվյալ հիվանդները նույնպես այս վերելակով բարձրանում են երկրորդ հարկ, անգիոգրաֆիայի բաժանմունք, կատարում են անգիոգրաֆիա, համապատասխան ստանում են միջամտություն։ Եթե անհրաժեշտություն կա, որ ստենտավորում արվի, կատարվում է ստենտավորում։ Այն պացիենտները, որոնց վիրահատությունները իրականացվում է ուշ ժամի, երեկոյան ժամերին, տվյալ պացիենտները նույնպես վերադառնում են ընդունարան։ Այս տարածքը նախատեսված է բուժանձնակազմի համար։ Այստեղ բուժանձնակազմի հանգստյան սենյակն է։ Այստեղ գտնվելու են ռադիոլոգները, նյարդաբաններ, օրթոպեդներ, վիրաբույժներ, կարդիոլոգներ, բժիշկների սենյակներն են, որտեղ զննվելու են պացիենտները համապատասխան նեղ մասնագետների կողմից։ Երևանի բժշկական կենտրոնի ընդունարանում պացիենտները լինելու են բժիշկների հետ միասին առաջի տրիաժ կենտրոնում։ Այնտեղ չեն լինելու հարազատներ, քանի որ այս սրահը հարմարավետ նախատեսված է նրա համար, որ մեր պացիենտների հարազատները այստեղ սպասեն և համապատասխան ինֆորմացիան իրենց հարազատների վերաբերյալ ստանան այստեղից։ Եվ այսպես Երևանի բժշկական կենտրոնի emergency ընդունարանը արդեն պատրաստ է ընդունելու իր առաջին ռացիենտներին։